իրանց մեջ չի։ Խնդիրը այս անդիպադիր ժողովրդի մեջ է, որ դրանց մեծ մասը հենց Սերժան մեղադրում։ Այն ժամանակ հենց Սերժ մերժելով երկիրը բերին է սորվան, փոխանակասին ես ինչ քակ կերան կարա։ Այդքան այդ մարդու խնդրենք, որ հետ կա, ասում են ես ինչ արեց այդ մարդը, խի մեզ չկոտորեց, կամ ինքն է բերել։ Դե ինքն է բերել, հարց չկա։ Գնացեք փոխեք։ Ես էլ ձեզ ասեմ, միակ մարդը Սերժ Սարգսյանը, ես ասում եմ լուսինը որն է, Լուսինե ջան, էլի այդ նույնը կասեմ։ Միակ մարդը Սերժ Սարգսյանն է հարգանքներս բոլորին, բայց միակ մարդը Սերժ Սարգսյանն է, որ մի հրապարակ ժողովուրդ կողքը կանգնի, ինքը կհաղթի ՆԱՏՕ-ին, այսինքն կվռնդի սրանց, ու դրանից հետո էլ Հայաստանը այս վիճակից քանի, ուրիշ մարդ չկա։ Ես նորից եմ ասում, Լուսինե ջան, 20 թվից էսքում քանի անգամ հավաքվեց, ինչքան մարդի շուրջ հավաքվեց, լայեք էլի, մի հրապարակ ժողովուրդ ինչքան է հավաքվի։ Ես չեմ մեղադրում այդ մարդկանց, մի հրապարակ ժողովուրդը նախտիկանաս հավաքեց, այո, դա չեմ մեղադրում, մարդիկ չեմ ասում չեն արել, չեն կարացել, ես ասում եմ չեն կարացել, բայց ես վստահ ասում եմ, մի հրապարակ ժողովուրդ, դե մի հատ էլ փորձեք հավաքվեք Սերժի կողը, տեսեք ոնց է փոխում իշխանությունը։